Այս պահին մենք հյուրընկալել ենք ազգային ժողովի պատգամավոր քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Նիկոլ Փաշինյանին, բարի երեկո պարոն Փաշինյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Փաշինյան, թեպետ ձեր կուսակցությունը կեղծ օրակարգ էր որակում սահմանադրական փոփոխությունների նախագիծը եւ հանրաքվեն, այնուամենայնիվ եթե ամփոփենք այն ամենը, ինչ տեղի ունեցավ 3 բուն քվեարկության օրը, ինչ եզրահանգման ենք գալիս։ Գիտեք, այդ եզրահանգմանը մենք չպիտի գայինք քվեարկությունից հետո, այդ եզրահանգմանը մենք եկել էինք քվեարկությունից շատ ավելի առաջ, մասնավորապես սույն թվականի օգոստոսի 5-ին ես հոդված էի հրապարակել, որը վերնագրված էր չմտնել սահմանադրական ծուղակի մեջ, եւ անկեղծ ասած չեմ կարծում, թե այդ հոդվածում արկա դրանից հետո մեր կողմից արված շեշտադրումներին որևէ բան կա ավելացնելու, այսինքն խնդիրը հետեւյալն է, ես ուզում եմ մենք իրավիճակը ճիշտ գնահատենք, այսօր իշխանությունը արել է այն, ինչ վերջին 20 տարիներին անում է իշխանությունը, այսինքն այդ առումով ոչ մի արտառոց բան տեղի չի ունեցել։ Խնդիրը հետեւյալն է եւ օրակարգի խնդիրը երեկ էլ, այսօր էլ, վաղն էլ լինելու է հետեւյալը, կա արդյոք քաղաքական ուժ, որ ի վիճակի կլինի կանգնել այդ իշխանության առաջ, այսինքն բռնել այդ իշխանության ձեռքը։ Այսինքն մեր խնդիրը եղել եւ շարունակում է մնալ այդպիսի իշխանության ձևավորումը եւ մենք միշտ էլ կարծել ենք, որ քանի դեռ այդպիսի իշխանություն ձևավորված, այդպիսի ընդդիմություն ձևավորված չէ, որին մենք անվանում ենք ինստիտուցիոնալ ընդդիմություն, Հայաստանում այս ցիկլը անընդհատ պատտվելու է։ Այնպես որ եւ դրա համար մենք զբաղված ենք եղել հենց այդպիսի ընդդիմության ձևավորման գործով, այսօր էլ զբաղված ենք դրանով, առանց այդ գործից րոպե անգամ շեղվելու եւ շարունակելու ենք զբաղված լինել այդ գործով։ Պարոն Փաշինյան, եթե ժամկետների առումով խոսենք, ձեր տպավորման որքան կտևի այդ գործընթացը մինչև հերթական ընտրությունները, թե հնարավոր են արտահերթ զարգացումներ, ես ինչու եմ նշում, որովհետև վերջին հարցազրույցում մամլո ասուլիսում Սերժ Սարգսյանը փաստորեն հետ կանգնեց նախկինում հայտնած իր այն մտքից, որ ինքը չի հավակնի փոփոխություններից հետո ոչ վարչապետի, ոչ ազգային ժողովի նախագահի պաշտոնում, ըստ էության այս առումով ինչ որ փոփոխություն ձեր օրակարգում լինելու է, թե ոչ։ Ուրեմն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հայտարարել է, որ ինքը, այսինքն մենք պատրաստվում ենք 2017 թվականի հերթական խորհրդարանական ընտրություններին եւ մենք շարունակելու ենք պատրաստվել 2017 թվականի հերթական խորհրդարանական ընտրություններին։ Ինչ այդ զարգացումներ Ազատության հրապարակում, որտեղ նաև ձեզ էին հրավիրել, հա, Ժիրայր Սեֆիլյանը, եկեք միացեք, մենք այստեղ ինչպես է առհասարակ վերաբերվում այն ամենին, ինչ դեկտեմբերի 1-ից տեղի ունենում Ազատության հրապարակում, այսօր ճիշտ է ժամանակավորապես ընդմիջում հայտարարեցին, այնուամենայնիվ։ Տեսեք, խնդիրը հետեւյալն է, մենք շատ հստակ ասել ենք, որ կոնկրետ Ազատության հրապարակի հետ կապված, որ մենք կքննարկենք Ազատության հրապարակի process-ի միանալու խնդիրը միայն այն ժամանակ, երբ որ կհրապարակվի շատ հստակ ճանապարհային քարտեզ, թե ինչպես է հրապարակի process-ի նախաձեռնողների կարծիքով ինչպես է տեղի ունենալու, ինչ քայլերի արդյունքում է տեղի ունենալու իշխանափոխությունը։ Տեսեք, մենք անընդհատ ասում ենք իշխանափոխություն, բայց մենք պետք է հասկանանք, որ իշխանափոխությունը տենց երկնքից չի ընկնում։ Մենք պետք է ունենանք քայլերի հաջորդականություն, քայլ 1, քայլ 2, քայլ 3, եւ որի արդյունքում 4-րդ քայլը օրինակ կդառնա իշխանափոխություն։ Այն պատմություն կա, չէ, ասացված կա, հալվա ասելով բերանը չի քաղցրանա, նույնն իշխանափոխություն ասելով իշխանափոխությունը տեղի չի ունենա եւ առավել եւս մենք քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ինքը իրեն սահմանափակել է, որ մենք չպետք է պետք է մեզ սահմանափակենք եւ շատ պատասխանատու վերաբերվենք մեր ասած ամեն արտահայտության, մեր ասած ամեն խոսքի, մեր ասած ամեն խոստման, որովհետեւ գիտեք, ես հիմա շատ եմ շփվում մարդկանց հետ եւ Երևանում բակային հանդիպումներ ենք անում, մարզային հանդիպումներ, այն որ իշխանության հետ Հայաստանի քաղաքացիները հարցերը լուծված են համարում, դա պարզ է, այսինքն ժողովուրդը հստակ
ուզում է իշխանափոխություն, բայց նաև ժողովուրդը խորապես հիասթափված է նաև ընդդիմությունից, մեզանից, բոլորից, որովհետև մենք ամեն անգամ ոչ մի խնդրեմ չկա մեզ համար, ասենք այ եթերում ողջևորվենք կամ որևէ տեղ ողջևորվենք, ասենք այ ժողովուրդ ջան, մյուս շաբաթ եկեք իշխանափոխությունը կստանանք, բայց մենք պետք է հասկանանք, չէ, եւ երբ որ ամեն անգամ դա տեղի չի ունենում, մենք արդյունքում շատ ավելի վատացնում ենք իրավիճակը, շատ ավելի խորացնում ենք մարդկանց հիասթափությունը եւ հուսահատությունը։ Եվ ես ձեզ ասեմ, իմիջիայլոց, երբ որ ժողովուրդը հիասթափված է կամ բան ունի, ոչ մի դրական էմոցիա չունի իշխանության նկատմամբ, դա դեռ չի նշանակում հուսահատություն։ Եթե երկրում կա ընդդիմություն, որի հետ ժողովուրդը կարող է հույսեր կապել, որ այս ընդդիմության միջոցով մենք կարող ենք կոնկրետ հարցեր լուծել, հասկանում եք, կոնկրետ հարցեր լուծել, ոչ թե լավ ելույթներ ունենալ, ոչ թե էմոցիաներ հաղորդել, այսօր մարդիկ կան ինձ գրում են նամակ են գրում, ասում են, վայ որ դուք գաք ժողովրդին կողքեվորեք։ Ժողովրդին ողքեվորելը ընդհանրապես մեծ խնդրեմ չի։ Պրոբլեմը ողջևորությունը կոնկրետ քաղաքական արդյունքի հասցնելն է եւ մեզ համար ժողովրդին ողջևորելու համար այդ ճանապարհը մենք մեզ համար փակել ենք։ Մենք ժողովրդին ողջևորելուց առաջ պետք է նախ հավաստիանանք, որ այդ ողջևորությունը, այդ էներգիան կոնկրետ քաղաքական արդյունքի վերածելու անհրաժեշտ մեխանիզմ ենք ստեղծել։ Ոչ մի խնդիր չկա, ես շատ երկար ժամանակ անցկացրել եմ Ազատության հրապարակում, այդ թվում գիշերները, միջայլոց ասեմ, ես քանի շուրջօրյա հանրահավաքի մասնակցել եմ, որի կազմակերպմանը ես մասնակցել եմ եւ ես կոչ եմ արել մարդկանց մնալ Ազատության հրապարակում, չի եղել գեթ մի գիշեր, որ ես մարդկանց կոչ արած լինելով մնալ Ազատության հրապարակում, գեթ մի գիշեր Այդպիսի որևէ մեկը չի կարող այդպիսի դեպք հիշել, որ ես մարդկանց կանչեմ Ազատության հրապարակ եւ ասեմ, որ մենք պետք է գիշերենք եւ ես ընդհանրապես բացակայեմ այդ Ազատության հրապարակում։ Ես ուրիշների մասին չեմ խոսում, ես խոսում եմ դժգոհության առիթ է այսօր հարցում Պաշինյան։ Ես անկեղծ ասած ես տեղյակ չեմ ինչ այնտեղ տեղի ունեցել։ Դրա համար ես ասում եմ շատ կարեւոր է այս արձանագրելը, որ մարդիկ իմիջիայլոց այսօր ասեմ Հայաստանի հեռավոր հարյուրավոր կիլոմետրերով հեռու ընդհանրապես գյուղատնտեսությամբ զբաղվող մարդիկ շփման ընթացքում այնպիսի քաղաքական վերլուծություններ են անում, որ ուղղակի կարելի է ապշել։ Այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, եւ սա վերաբերում է եւ իշխանությանը եւ մեզ ընդդիմությանը, ուղղակի խոստումներով, ողջևորելով, այսպես գեղեցիկ խոսքեր անելով չզգայթակղի։ Հայաստանի Հանրապետության ինչ էլ ասել, այսօր շատ է քննարկվում նաև սոցիալական ցանցերում, քաղաքացին ոնց պահեց իրան, ինչ արեց եւ այլն։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին շատ հստակ հասկանում է ամեն ինչ։ Շատ հստակ հասկանում է ամեն ինչ։ Եվ երբ որ այդպես են ասում, նաև որ մենք ասում ենք 2017 թվականի ընտրություններին ենք պատրաստվում, իրենք ասում են, հա ինչ քաղաքացիները նորից կգնան 5000 դրամ կվերցնեն եւ կքվեարկեն, չգիտեմ ուրիշի։ Մենք ինչ ենք ասում, քաղաքական գործի, քաղաքական ուժի ամենակարևոր առաքելությունը մարդկանց հույս տալն է եւ այդ հույսի իրացման ճանապարհ ցույց տալը։ Եթե մենք գնում ենք մարդկանց հետ ժամանակ ենք անցկացնում, նրանց հետ խոսում ենք, նրանց հետ քննարկում ենք, եւ արդյունքում դրանից հետո մարդը գնում 5000 դրամ է վերցնում եւ քվեարկում ուրիշի օգտին, նշանակում է մեր ասացի արժեքը մաքսիմալ 4800 կամ 4950 դրամ է։ Այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին մենք պետքա շատ հստակ գիտակցենք սա եւ դա նաեւ սահմանադրության փոփոխման ոչ ենթակա հոդվածով է դա ամրագրված։ Ինքը ունի մի կարգավիճակ, իր կարգավիճակը ընտրողի կարգավիճակ է, այսինքն ինքը ընտրում է իրեն առաջարկված տարբերակներից, նա չի կարող ինքը նոր տարբերակ ստեղծել, հա, ես դա միշտ մենք կուսակցական քննարկումների ժամանակ համեմատում ենք ռեստորանի մենյուի հետ, քաղաքացին այն հաճախորդն է, որը մտնում է ռեստորան եւ մենյու խնդրում, եթե այդ մենյուի մեջ գրած է խաշած կարտոֆիլ, քաղաքացին չի կարողանա օրինակ ստեյք պատվիրել։
Մեր խնդիրն է կամ խորոված որպեսզի ազգային ավելի բանով մեր խնդիրն է այդ քաղաքական մենյուում որտեղ մեր խորին համոզմամբ այսօր բացի խաշած կարտոֆիլից ուրիշ բան չկա մեր խնդիրն է այդ մենյուում ավելացնել մեր ավանդական ազգային խորովածը լավաշով, այսպես ասած, փաթաթած։ Պարոն Փաշինյան, նշեցիք, որ դուք ավելի վաղ նաև հայտարարել եք, որ իշխանափոխություն խոստանալու եք միայն մեկ անգամ, հա, եւ այն բանից հետո ինչ Իրար Սեֆիլյանը կոչ արեց գնաք ազատության հրապարակ, վերահաստատեցիք ձեր այդ դիրքորոշումը, որ չեք տանելու ժողովրդին պարտության։ Հիմա 2000 կարելի է ենթադրել, որ դա լինելու է 2017 թվականին, հա, քանի որ նշեցիք, որ գնում եք հերթական ընտրություններին։ Մեզ մոտ հիմա այս հանրաքվեից էլ ակնհայտ դարձավ, որ ընտրական process-ն առհասարակ չի գործում։ Լցոնումներ եւ ընդդիմության հիմնական խնդիրն էլ մնում է այն, որ հանձնաժողովներում չեն ունենում բավարար թվով վստահելի անձինք, հա։ Ընդդիմությունն այսօր հանձնաժողովներում 3 էլ չունեցավ այդ բավարար թվով անձինք, որ կարողանան պահել ընտրատեղամասերը։ Այդ ուղղությամբ վստահելի մարդկանց հենց հանձնաժողովներում ընտրական process-ը, հա, կարգավորելու ուղղությամբ ինչ աշխատանքներ եք տանելու, որպեսզի 2017-ին էլ նույն պատկերը չունենանք։ Գնանք հանրաքվեի, հայտարարենք, որ կեղծվեց, չկարողացանք պահել Տեսեք, դուք ձեր հարցը մի քանի շատ կարևոր ենթաշերտեր ուներ, պիտի խնդրեմ հնարավորություն տաք ես 3-ին առանձին անդրադառնամ։ Այո, ես ասել եմ, որ իշխանափոխություն խոստանալու եմ միայն մեկ անգամ։ Եվ այսօր էլ նաև լրագրողների հետ զրույցում մենք այսօր պետք է մաքսիմալ ջանքեր գործադրենք, որպեսզի հնարավորինս շուտ ստեղծենք այդ մեխանիզմը, որը կբերի իշխանափոխության։ Տվյալ դեպքում մենք այդպիսի մեր առաջ եւ հանրության այդպիսի ռազմավարական ուղերձ ենք հղում։ Բայց թե կոնկրետ հասկանում եք ամեն ինչ կախված է նրանից, թե մենք ինչպես կկարողանանք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պայմաններում ինչ արդյունքների կարող ենք հասնել ընտրությունների նախաշեմին, որովհետեւ թե կոնկրետ ինչ կոչ կդնենք, ինչ կարգախոս կդնենք մենք ընտրություններից առաջ 17 թվի, դա արդեն կորոշենք 2017 թվականի ձմռանը հունվար-փետրվարին մեր կուսակցության համաժողովում։ Այսինքն, տեսեք, ես նոր ասում եի, չէ, որ մենք բառեր ասելիս շատ զգույշ պետք է լինենք, մենք պետք է ծանր ու թեթև անենք մեր ամեն բառը։ Ինչ կխոստանանք մենք կոնկրետ 2017 թվականի ընտրությունների համար, մենք դա կորոշենք 2017 թվականի նախընտրական շրջան մտնելուց առաջ։ Երկրորդը ես այո ասել եմ նաև, որ բացառվում է, որ Հայաստանում իշխանափոխություն տեղի չունենա, այսօր, վաղը, ձմռանը, գարնանը, աշնանը միայն այն պատճառով, որ մենք ձեռնպահ ենք մնացել այդ իշխանափոխությանը մասնակցելուց, այսինքն քանի իշխանափոխությունը մեզ համար ծրագրային խնդիր է, բայց մենք process-ներին մասնակցում ենք ըստ այնմ, թե ինչքանով են ստեղծված քաղաքական նախապայմաններ այդ իշխանափոխության նպատակը իրագործելու համար։ Եվ ընտրական process-ի հետ կապված, այս ընտրական process-ը ապացուցեց այն, ինչ մենք պնդում ենք արդեն 1 տարի։ Մենք ասում ենք, ինչ ցույց տվեց հանրաքվեն, որ այն տեղերում, որտեղ կան որոշակի քաղաքական եւ իրավական պատրաստվածություն անցած վստահված անձինք եւ դիտորդներ, այդտեղ ժողովուրդը քվեարկում է եւ ժողովրդի ձայնը տեղ է հասնում։ Մենք ինչ ենք անում։ Մենք ասում ենք, որ մինչեւ 2017 թվականը մենք պետք է լուծենք 3 խնդիր իշխանափոխության հասնելու համար։ Այդ խնդիրներից առաջինը Հայաստանի Հանրապետությունում 6000 վստահված անձ ունենալն է եւ իրենց կազմակերպման գործը մենք այսօրվանից պետք է սկսենք, որովհետեւ այդ մարդիկ պետք է որոշակի քաղաքական եւ իրավական պատրաստվածության որոշակի process անցնեն։ Այսինքն 6000 վստահված անձը որոշակի պատրաստվածություն անցած, այդ նշանակում է, որ մենք կբացենք քվեատուփերը եւ կտեսնենք, թե ժողովուրդը ինչպես է քվեարկել, կկարողանանք այդ ձայները ֆիքսել։ Հաջորդը մենք իշխանափոխության համար երկրորդ խնդիրը, որ մենք պետք է լուծենք, դա Հայաստանի Հանրապետությունը կառավարելու ընդունակ քաղաքական թիմի ձևավորումն է։ Եվ երրորդ խնդիրը, որ պետք է լուծենք իշխանափոխության հասնելու համար, դա Հայաստանը ճգնաժամից հանելու կոնկրետ եւ իրականանալի եւ մարդկանց հասկանալի ծրագրի ներկայացնում է։ 2017 թվականին, եթե մենք այս 3 կոմպոնենտները
պատրաստած կունենանք, այսինքն մենք այս կոմպոնենտները կունենանք 100%-ով, ուրեմն իշխանափոխություն իրականացնելու մեր շանսերը 100% են։ Հիմա բոլոր նրանք, ովքեր ուզում են իշխանափոխություն իրականացվի Հայաստանում, ես կոչ եմ անում այո ուղղակի, որովհետև մենք ասել ենք, որ մենք սա աշխատանք է, ես կոչ եմ անում, որ նրանք աջակցեն, բոլոր նրանք, ովքեր ուզում են իշխանափոխություն տեղի ունենա Հայաստանում, իմ կոչն է նրանց աջակցել այս process-ին։ Այս մեխանիզմը 100%-ով կունենանք, ուրեմն մենք կունենանք 100%-անոց իշխանափոխություն, կունենանք 10%, ուրեմն 10%-ա մեր շանսերը իշխանափոխություն իրականացնելու։ Հիմա հարց կծագի, թե ինչպես աջակցել։ Առաջինը դառնալ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ, նրանք ովքեր ուզում են անձամբ զբաղվել քաղաքական գործունեությամբ։ Այսօրվանից հաշվառվել մեզ մոտ որպես պոտենցիալ վստահված անձեր։ Քաղաքացիական պայմանագրի կուսակցության ֆինանսավորմանը մասնակցել քաղաքացիական պայմանագիր հիմնադրամի միջոցով եւ ուղղակի նվիրատվությունների միջոցով։ Հաջորդը այս տեղեկատվությունը, այս քաղաքական ուղերձը տարածել հարևանների, բարեկամների, ընկերների, հարազատների մոտ, որպեսզի մարդիկ հասկանան, որ նենց չի, որ այս հանրաքվեի արդյունքում բան է եղել, փակվել է Հայաստանի Հանրապետությունը կամ սև բախտ է կախվել, վերջացավ ամեն ինչ։ Մենք նաև դրա համար ենք ասում, որ այդ շեշտադրումները անել, այս կեղծ օրակարգի, այս կեղծ հանրաքվեի կապակցությամբ ապոկալիպտիկ ինչ որ եզրակացություններ անել այոյի եւ ոչի կողմից, դա որևէ իմաստ չունի։ Ես պատասխանատու հայտարարում եմ, որ այս հանրաքվեն սահմանադրական փոփոխությունների Հայաստանի քաղաքական կյանքի տրամաբանության մեջ որևէ բան չի փոխել, որովհետեւ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ կա մի հոդված, որը փոփոխման ենթակա չէ։ Եվ այդ հոդվածն ասում է Հայաստանի, դա երկրորդ հոդվածն է, Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովուրդը իր իշխանությունը իրացնում է ընտրությունների միջոցով։ Բայց նախագահը այլևս չի կարողանա Այսինքն կներեք, այսինքն ինչ էլ փոխել են, իշխանությունը պետքա ձևավորվի ընտրությունների միջոցով, եւ մեր խնդիրն է այդ ընտրություններում հաղթելը։ Շատ լավ, պարոն Փաշինյան, եւ մի հարց կապված արտաքին քաղաքականության հետ, հա, այսօր Հայաստանում իշխանությունը եւ ընդդիմությունը միակարծիք են այս հարցում եւ Եվրասիական տնտեսական միության անդամագրման հարցում, թե խորհրդանական ընդդիմությունը եւ թե կարծես դրսում առանձնապես դեմ այս առումով կոչեր չեն հնչում։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն արդյոք որևէ հստակ արտաքին քաղաքական դիրքորոշում ունի, թե Հայաստանը որ քաղաքակրթական համակարգում ինչ համագործակցությունների պետք է գնա, հա, որովհետեւ սեպտեմբերի 3-ի անսպասելի որոշումը այնուամենայնիվ Հայաստանի քաղաքական եւ հասարակական կյանքում մեծ փոփոխությունների պատճառ չդարձավ։ Նախ տեսեք, նախ ես մի քիչ ձեր փոխարեն զգուշ կլինեի ընդդիմություն, ես ավելի ճիշտ կասեի իշխանությունն ու ոչ իշխանությունն են համակարծիք այդ կարծով։ Ես կարծում եմ, որ քաղաքացիական պայմանագիրը Հայաստանում առանցքային ընդդիմադիր ուժերից մեկն է եւ մեծ իր պոտենցիալի հաշվին այդ թվում եւ ինչ վերաբերվում այդ արտաքին քաղաքական ընտրությանը, հիշում եք նոր մենյուի մասին է, չէ՞ ձեզ պատմում։ Հիմա չգիտեմ ինչի Հայաստանում կամ Հայաստանից դուրս մարդիկ կան, որ մեր մենյուում պետքա գրածը լինի կամ Արևմուտք կամ Հյուսիս, կամ պետքա գրածը լինի Եվրոպա, Ամերիկա, Ռուսաստան։ Եվ մենք բոլորս այս ստիպված ենք այդ մենյուից ընտրություն կատարել որևէ մեկի միջև։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ի սկզբանե այս ընտրությունը մերժում է եւ մենք ասում ենք մենք ոչ այն ենք ընտրում, ոչ այն ենք ընտրում, ոչ այն ենք ընտրում։ Եվ դրա համար մեր արտաքին քաղաքականության կոնցեպցիան մենք այդպես էլ անվանել ենք ոչ, մենք ինչ ենք ասում։ Մենք ասում ենք արտաքին աշխարհի հետ մենք կարող ենք շփվել մեր հարևանների հետ միայն։ Երկու հարևանների փաստացի չունենք, նրանք թշնամական երկրներ են, մենք ունենք երկու հարևաններ, ովքեր տարբեր ժամանակաշրջանում մեզ համար կյանքի ճանապարհ են դարձել։ Մեր արտաքին քաղաքական ընկալումը հետեւյալն է, որ մեր Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը պետքա հիմնված լինի տարածաշրջանային քաղաքականության վրա, եւ մեր արտաքին քաղաքականության անկյունակարը պետք է լինի հետեւյալն, որ մենք Վրաստանի եւ Իրանի հետ մեր հարաբերությունները դուրս դնենք աշխարհաքաղաքական կոնյունկտուրայից, այս երկու երկրների հետ
ստեղծենք հատուկ հարաբերություններ, առանձնահատուկ հարաբերություններ, որոնք անկախ ամեն ինչից անընդհատ դինամիկ կերպով զարգանան, իսկ մյուս աշխարհի հետ մենք պետքա իհարկե մենք չենք ասում, որ պետքա մերժենք այդ աշխարհաքաղաքական կենտրոնները, բայց մենք այդ աշխարհաքաղաքական կենտրոնների միջև հավասարության նշան ենք դնում հետևյալ սրբագրումով, որ այդ երկրների հետ մեր հարաբերությունների առանցքային նպատակը պետք է լինի Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ անկախության ամրապնդումը։ Բայց մերժելու ենք Եվրասիական տնտեսական միությունը, գուցե ձեր իշխանության օրոք արդեն 2017-ին, Ես ձեզ ասեմ, այդ թեմային այս վերջերս ես նորից անդրադարձել եմ, ես դեմ եմ քվեարկել ԵՏՄ-ին, բայց ես չեմ կարծում, որ մենք կարծում ենք, որ արտաքին քաղաքականության ոլորտում կտրուկ շրջադարձեր անելը դրանք կարող են բերել վթարային հետևանքների։ Ես ձեզ օրինակ բերեմ, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման ինքը նախընտրական ողջ շրջանում քննադատեց Ջորջ Բուշի իրաքյան քաղաքականությունը եւ այդ քննադատության արդյունքում ինքը եկավ եւ զորքերը դուրս բերեց, ամերիկյան զորքերը դուրս բերեց Իրաքից։ Դրա արդյունքում այդ տարածքում առաջացավ իսլամական պետությունը, որի հիմա խնդրեմա մեծ ոչ միայն Ամերիկայի եւ քաղաքակիրթ աշխարհի, այլև ընդհանրապես ամբողջ գլոբալ անվտանգության համար։ Հիմա կապ չունի Օբաման ճիշտ էր համարում Բուշի վարած քաղաքականությունը, թե սխալ, բայց այդ քաղաքականությունը կտրուկ շրջադարձով փոխելը բերեց հետևանքների, որը հաղթահարելու համար հիմա Ամերիկան ստիպված է շատ ավելի մեծ ջանքեր գործադրել։ Մեր քաղաքական ծրագրում գրված է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը քաղաքական սխալ է համարում Հայաստանի անդամագրումը ԵՏՄ-ին, բայց այս Բուշ-Օբամա օրինակով ես ուզում եմ ցույց տալ, որ սխալը ուղղելու ճանապարհը այդ մեքենայի ղեկը կտրուկ շրջելը չի, որովհետև դա իր հերթին բերում է վթարների։ Արտաքին քաղաքականության բնագավառում չափազանց կտրուկ շրջադարձերը վտանգավոր են եւ այս առումով մենք կարծում ենք, որ այդտեղ պետքա շատ զգույշ լինել եւ մենք շեշտը դնում ենք Իրանի եւ Վրաստանի հետ հարաբերությունների խորացման վրա եւ չենք ասում, որ որևէ տեղից դուրս են գալու, ոչ Եվրախորհրդից ենք պատրաստվում դուրս գալ, ոչ ԵԱՀԿ-ից ենք պատրաստվում դուրս գալ, ոչ էլ ԵՏՄ-ից ենք պատրաստվում դուրս գալ, իհարկե կառույցներից յուրաքանչյուրի հետ ունենալով հարաբերություններում հարց է, որտեվ տեսեք ինչ է Եվրախորհրդի վերջին շրջանում տեղի ունեցող իրադարձությունները, չէ՞, դրանք ուղիղ հարված են Հայաստանի Հանրապետության շահերին եւ մենք այստեղ պետքա հարցեր կան, չէ՞։ Այնպես չի, որ արևմուտքում ամեն ինչ sense բանա պայծառ արև է, իսկ ԵՏՄ-ում ամեն ինչ գորշ է։ Մենք կարծում ենք, որ ցանկացած իշխանություն, այո, նաև այն իշխանությունը, որ իշխանափոխության արդյունքում է եկել իշխանության, ինքը պետքա շատ բալանսավորված լինի արտաքին քաղաքական հարցերում, իր սկզբունքները իհարկե հետապնդելով, բայց պետք է հասկանանք, որ արտաքին քաղաքականության բնագավառում նաև մենք գործ ունենք ոչ միայն անհատ քաղաքացիների, այլև պետության ճակատագրի հետ եւ այստեղ խաղեր խաղալը եւ էքսպերիմենտներ անելը ամենևին օգտակար չէ։ Շնորհակալություն զրույցի համար եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար հիշեցնեմ, որ զրուցում ենք ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանի հետ։